1924 թվականին երիտասարդ հայ երգչուհի, հեռուստատեսյան և ռադիո հաղորդումների պետական կոմիտեի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի մեներկչուհի Նարինե Շահբազյանը մասնակցել է Վիլնյուսյան աշտարակներ համամիութենական մրցույթին և արժանացել գլխավոր մրցանակի։ Եվ առաջին փուլում Վիլնյուսում ես երգեցի բուլղարական երգս։ Բուլղարական երգը ինձ այնպիսի ձայնային հնարավորություններ է տալիս, որ վերևները, երբ որ ես դա բուլղարերեն երգում եմ, երբ որ մարդիկ լսում էին, ասում էին, սա բուլղարուհի է երգողը։ Ընդդեմ ես ոչ թե ուշադրություն եմ դարձում ակցենտը ճիշտ, ուղղակի այդ ձայնս, որ գեղեցիկ հնչում է, ես լրիվ մտնում եմ այդ ձայնիս մեջ և կամ այդ բառերը դարձնում եմ իմը։ Եվ այդ երգը շատ բարձր գնահատական ունեցավ, ուրեմն հանդիսատեսը շատ լավ ընդունեցին, շատ-շատ լավ ընդունեց։ Ես հասկացա, որ ես կարող եմ երկար մնալ բեմի վրա, ուրեմն դերից բաց չեն թողնում, ուրեմն ես կարող եմ մեկ անգամ էլ խոնարհվել, հասկանում եք, դա նշանակում էր, որ սիրեցին ինձ։ Եվ առաջին փուլից հետո Կոնստանտին Պետրոսյանը մոտեցավ ինձ և ասեց, դու գիտես, դու մեծ, քեզ նկատի արան և ինձ հարցրեցին, ով է այս երգչուհին, ինչքան լավ է երգում և ինչու դու մինչև հիմա Հայաստանը նրան չէր ներկայացնում, որպես գեղեցիկ ձայն։ Եվ ես ուրախացա, ինչ-որ մի տեղ ինձ մի փոքր հույս եղավ, որ ես կարող եմ երկրորդ փուլը անցնել։ Եվ երկրորդ փուլում ես երգեցի Արտուր Գրիգորյանի երգերից մեկը իր խնդրանքով, որ այդ երգը ես կարողանամ ինչ-որ ֆեստիվալներին կարողանա հնչի, և դա էլ իհարկե շատ մելոդիկ գեղեցիկ երգ է իր ստրուկտուրայով, ես երգեցի այդ երգը, և նորից այդ վերևները և այդ գեղեցիկ այդ ֆորտեն և պիանոն, երբ որ միանում են իրար, ես գեղեցիկ այդ հայկական էստրադային երգը ներկայացրեցի։ Եվ իհարկե երգը շնչեց, իհարկե այնպես, որտեղ կատարողից է կախված, թե ինչպես է երգը հնչում։ Այդ երգը կարող են 150 հոգի երգել կամ 1500 հոգի, բայց ինչպես ես դու կատարում և ինչպես են ընդունում քեզ այդ երգով։ Դե Վիլնյուսը այդպես ավարտվեց, որ ես վերցրեցի իմ գլխավոր մրցանակը, ուրեմն ինձ տվեցին շատ գեղեցիկ ժամացույց, իհարկե այսպես Օսկարներ չէին բարձր-բարձր, որպեսզի բարձրացնես և ասես, ահա սա է իմ երգչուհու կոչումը, ինձ տվեցին շատ գեղեցիկ ժամացույց, մինչև այսօր ես այդ ժամացույցը պահում եմ, հիմա չի աշխատում իհարկե, բայց այդ ժամացույցի կողքը, ուրեմն ոսկյա այսպես գրված է, Վիլնյուս Բոքստայ և Նարինե Շահբազյան, շատ լավ գրված է, որ Grand Prix շտավա։ Свою судьбу, своей.
Ինչ որ միտել ես ինձ լավ է զգում, ես մտածեցի, որ իմ ճանապարհս ավելի կբացվի այստեղ։ Բայց եւ այնպես ճանապարհ բացվել է, մի քիչ դժվար հասկացություն էր, որովհետեւ կոմպոզիտորներ կան, որ պիտի գրեին քեզ համար։ Եվ գրելու համար էլ հանդիպումներ էին պետք։ Իսկ հանդիպումների համար պետք է հատկացնել հատուկ ուշադրություն կոմպոզիտորներին։ Իսկ այդ ուշադրությունը ընդհանրապես ես որպես նարինե, կին, որպես երկչուհի, որպես կին, որպես մարդ, որպես աղջիկ, որպես ընկեր, ոն ինչպես ասեմ, այդ բանը իմ մեջ ուղղակի գոյություն չունի, որ ես ինչ-որ երկելու համար կամ երկի համար ուշադրության արժանացնեմ մարդկանց, որ ինձ ինչ-որ մի տեղ տան, ես չեմ կարող դա հասկանալ։ Եվ ես հասկացա, որ այդ մրցանակից հետո փոխարեն ինձ առաջ տանեն ավելի, ես հասկացա, որ ես մնացի առանց երգ։ Օքեյ, ասեցի, Նարինե, թող այդ կոմպոզիտորներին մի կողմ և մտիր հնության մեջ, վերցրա երգեր, որոնք որ հին են, և դա սկսիր մշակել էստրադային մշակումներ դուր։ Ես իհարկե լսել էի Բելլա Դարփինյանի երգերից, «Բաղեն թռած բլբուլ եմ», որ էստրադային առաջի անգամ ինքը ելույթ ունեցավ, և լավն էր Բելլա Դարփինյանը։ Ես ընտրեցի առաջին երգը «Նուբար-նուբար» երգը, որը որ շատ օրիգինալ ձևով կատարեցի, քանի որ այդ ժամանակ ես այդ ժամանակահատվածում ես պարապում էի Լիլիա Քարամյանի մոտ վոկալիս տեսակետից, ճիշտ ձայն դնելու, որը որ պարզվեց, որ մեցոսոպրանո ձայն ունեմ, և դա փաստորեն ես պարապում էի և էստրադայի, և օպերայի այսպես մեջ էի արդեն, «Նուբար-նուբար» երգը, որը որ շատ սիրվեց։ Մելիք Մարիսակալյանի հետ խորհրդակցելուց հետո ինձ պիտի ներկայացնեին մի հեռուստատեսային ծրագրին, որպես մեր նոր սկսնակ տաղանդավոր երգչուհիներ, որի մեջ նաև ես էի մտնում։ Ասեց Նարա, արի վերցրա, ասում է, մեր այս Դանիել Ղազարյանի երգը, որը կոչվում է «Կոլխոզական»։ Սենց մի հատ նայեցի, ասի, բայց «Կոլխոզական» ախար, ասի, արդեն երկը սխալ անունի, մի չեմ կարող, հասկանում եք, եթե ասեն Նարինե Շահբազյան, Դանիել Ղազարյան, «Կոլխոզական», դա արդեն գեղեցիկ չի ընչում, ինձ թվում է, որ գեղեցիկ չեր ընչում, բայց և այնպես։ Ես կատարեցի այդ երգը և պարզվում է, որ դու հիշում ես մինչև հիմա ինձ այդ երգով։ Ես հիմա գտնվում եմ Երևանում, անցյալ օրը ես պատահաբար ուրեմ վարորդներից մեկը տաքսիով իջնում էի մի տեղ, և ընդեղել ինձ հիշեցին նույնպես այդ «Կոլխոզական» երգով, և ինչ որ մի տեղ գնացինք նույնպես այդտեղից, ասում, դուք այդ երգչուհին չեք, Նարինե, դուք չեք երգել այդ «Առնեմ կուժը գնա մարդը»։ Ես հասկացա, որ իսկապես այդ երգը շատ մեծ ժողովրդականություն է ունեցել լսողների մոտ։ Դանիել Ղազարյանից հետո հասկացա, որ ինձ պետք է ընտրել այնպիսի ռեպերտուարներ, որով որ ես ժողովրդին ցույց տամ իմ ձայնային տվյալները, ես ով եմ, ինչ կարող եմ անել, որովհետև ֆեստիվալին այդ ժողովուրդը չէր նստած, որ լսեր, թե ես ինչպես եմ դա կատարում, այն երգերը, որոնք որ ես վերցրել եմ Գրանպրի։ Իսկ Գրանպրի ունենալով այդ լիստապատ ձայնով կամ իրիկնային կամ եւ այլն, որոնք նույնպես էլի ժողովրդականություն ձեռք բերած երգեր են, այդ ձայնով ես Գրանպրի վերցնող չէի կարող լինել։ Հասկանում եք, ես նկատի ունեմ, այսօր իմ ժողովուրդը պիտի Գրանպրի տա ինձ։ Աստված ծուցի, ծարը լվացի, ծարը լվացի, մեջ են
Տարուց ավելի Նարինե Շահբազյանը ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հեռավոր երկրում նա նույնպես շարունակում է իր ստեղծագործությունը, պրոպագանդում է հայկական ժողովրդական երգը։ Ես հիշում եմ մեկ հատ Գաբոյ նվագող ունեինք հարևան օպերայում Գաբոյ էր նվագում։ Նա տաղանդավոր երաժիշտ էր եւ եկել էր Լոս Անջելես գործում էր։ Եվ միշտ ասում էր, ես ոչինչ անել չեմ կարող, ես Գաբոյ եմ նվագում։ Ես ինչպես կարող եմ այս ձեռքերս գնալ ինչ որ մի բանի վրա դնել, երբ որ ես Գաբոյ եմ նվագել օպերայում։ Եվ ինձ ասում էր Արամ, ո՞նց անեմ այդ փողը հավաքեմ, ասում էր Նարինե ջան, ամենադժվարը առաջին 1000-ն է։ Առաջին 1000-ը որ հավաքեցի, հետո կետա։ Եվ այդպես ես Արամի ասելով առաջին 1000-ի վրա մյուս 1000-ը դնելով, իմ մյուս 1000-ը այսպես վաճառելով իմ համարյա բոլոր իմ սալոնը, այն ժամանակ սալոն էինք ասում, սալոնում ապրանքներ կային, չէ կանկաներ էին վաճառել, այն ժամանակ կարող էր վաճառել եւ հավաքել այդ դրամը, որտեվ այդքան հայություն դեռ չկար, դեռ մարդիկ այնտեղ գրքեր, ես հետս էնցիկլոպեդիաներ ունեի, այդ էնցիկլոպեդիա, այն ինչ որ ինձ պիտանի էր այսօրվա համար, եւ բայց դա իմ երկից թանկ չէր, իմ երկը ամենաթանկն էր, ինձ դա ոչինչ չէր հետաքրքրում, եւ ես ամեն ինչ վաճառում էի, որպեսզի այդ դրամը հավաքի եւ ունենայի հնարավորության ձայնագրվելու եւ ստեղծելու այն երաժշտությունը, ինչ որ ես ուզում էի ստեղծել եւ լսել։ Եվ դա եղավ իմ առաջին ձայնագրություններից մեկը, Վանա ժողովրդական երգեր, որ դա ինչու Վանա ժողովրդական երգեր, որովհետեւ ես իմ պարտն եմ կատարում նախ առաջին հերթին, իմ տատս Վանեցի է եղել, հորս կողմից տատս Վանեցի է եղել, եւ ճիշտ է, որ ես նրան չեմ տեսել, բայց դա ինչ որ մի պարտք է ինձ համար կատարել, որ հինը, քոնը, քո այդ ծառի ճյուղերից մեկին անդրադառնաս եւ բերես այն երկրի մեջ, այնտեղ ցույց տաս այս ծրագիրը, այս երգերը, որոնք որ մարդիկ բոլորովին ծանոթ չեն այդ ծրագրին, չեն իմանում, գիտեն Վանը գտնվում է Թուրքիայի զամաներում, գիտեն Վանը չեն կարող վերցնել, բայց իրանք չգիտեն թե Վանա երկերը որոնք են, դուք գիտեք Վանա երկերը որոնք են, եւ ես այդ միտքս դնելով այդ երկերը ստեղծագործեցի եւ դուրս եկավ շուկա այդ երկերը, որ մինչեւ այսօր այդ երկերի մոդան երբեք չի գնում, կան երկեր, որոնք մոդայից դուրս են գալիս, բայց իմ երաժշտական ձևավորումը այնքան գեղեցիկ է եղել, այնքան արուստ, որ կարողանում ես միջև այսօր լսել, եւ մարդիկ կան, որ ինձ այնտեղ զրոյից սկսելով, եթե դու ինձ հիշում ես, այստեղ առնեմ կուժը գնա մարդը,
Ընդեղ ինձ հիշում են Խանիման ջանիմանով, որտեղ ես իմանումս տարածեցի մինչև Ֆրանսիա։ Եվ այդ կասետաները գնում էին ամենտեղ եւ ասում էին՝ մի հատ երգչուհի կա Ամերիկայում, մի հատ նեց Խանիման ջանիման է երգում, որ ասում էին Խանիման ջանիման, նրանք չեն հասկանում այդ բառերը, բայց նրանց կատարումը, չէ, այդ բառերը վանա բարբարով է ես կատարում, չումխա չփողանը մեյլարը վազեց Խանիման ջանիման, ես կյողն ընկավ, են կյողն ընկավ, նրանք չեն հասկանում դա, բայց նրանց կատարում այդ արտիստիզմը, որ ես այդ վանեցիների կերպարը մտցրեցի մեջտեղ, որ լսեք, դուք գիտեք, որ վանեցին, բացի նրանից, որ ինքը ձեռը պինդ է, ասում եք, որ վանեցի ես, հա, վանեցին փողծախսը չի սիրում, բայց դուք գիտեք, թե վանեցին ինչ դերասան է, ինչ երգահան է, դուք գիտեք, թե ինչ գեղեցիկ երգեր ունեն նրանք, ինչ մշակույթ ունեն, դուք գիտեք, մշակույթ ասելով ես նկատի ունեմ հետագայում մշակույթ, այդ որովհետև իսկապես հարուստ է բանի կուլտուրան, բանը ինքը հարուստ է, եւ ես ճանաչում ունեցա, որի համար ես ուրախ եմ, դժվարությամբ եմ վաստակել այդ դրամերը, բայց դա եղավ իմ առաջին կասետան, որի վրա անունը դրվեց Վարդնի Պացվե։ Վենետիկում Տոլստոյ Ֆաունդեյշնը կազմակերպեց այնտեղ Russian Romance Festival։ Իտալացիները եւ տարբեր երկրի բոլոր Վենետիկներում գանդոլաների վրա, այսպես ասած, հաճույք ստացող կանայք եւ տղամարդիկ, նրանք սիրում են ռուսական ռոմանսներ, ցիգան երգեր, որոնք ասում են ցիգան, եւ ես հրավիրվեցի Վենետիկ ռուսական ռոմանսներ կատարել։ Չէ՞ որ մի տատիկս պապայիս կողմից վանեցի, իսկ մյուս տատիկս ռուս է մամայիս կողմից։ Եվ շատ հետաքրքիր է, որ դա էլ ինձ մոտ գեղեցիկ է ստացվում այդ ռոմանսները։ Ես այնտեղ վերցրեցի պրեմիա, ինձ համար գրեցին Bellissimo Narine. Вас любила и не хочу печалить вас ничем. Я вас любила так искренно, так нежно, и пусть она вас больше ունենք այդ հնարավորությունը, որ ես այդ ռոմանսը ներկայացնեմ այդ կլիպի վրա, որոնք որ աշխատեցին Իլիա Ռոսինը, որ շատ ցտմենք, շատ տաղանդավոր Վգիկի ավարտողներից մեկն է, որ ուղղակի այդ ռոմանսի հետ կապված ինքը այդ նկարահանեց եւ ինձ սուրպրիզ արեց եւ ուղարկեց Լոս Անջելոս։ Я вас любила так искренно, так нежно, но пусть она вас больше не тревожит. Я вас Ես հանդիպեցի շատ հայտնի կոմպոզիտոր Ժան-Կլոդ Երիքին, որը որ եղել է առաջին ջազմենը Ֆրանսիայում, աշխատել է Միշել Լեգրանի հետ եւ բոլոր Միրե Մաթյոյի կոմպոզիցիաները իր
իր կոնդակտինգով, իր օրկեստրով, Շարլ Ազնավուրի հետ 20 տարի աշխատած։ Ես երգեցի նրա երգերը։ Եվ անցյալ տարի Մոնպարնասում Լպտի ժուրնալում ես արժանացա մեծ հաջողության Ժան-Կլոդ Էրիկի ստեղծագործական երեկոյին, որովհետև գրվեց այնպիսի մի երգ, որը տվեց հնարավորություն իմ ձայնային տվյալներին։ J'ôte voir grandir avec le temps. J'ouvre la porte, tu viens vers moi. L'homme m'emporte en solitaire. Et tu es là au creux du vent parce que tu m'aimes et que je t'aime. Tu es parti sans moi. Tu ne m'oublies pas, et je le sens, et je le crois. C'est à tournant, c'est tu ne le vois, il y a des gestes que l'on regrette. Բայց ես իմ մեջ մնում եմ հայ։ Եվ ուրախ եմ, որ մնում եմ հայ, որովհետև ևս մի անգամ կարող եմ ասել, որ ինչքան էլ որ ես երգեմ եւ հաջողության արժանանամ, տարբեր լեզուներով երգեր, եւ ես գալիս եմ մի իզրակացության, որ ես ահա նստում եմ ձեզ հետ, դուք իմ հայ լսողն եք, իմ հայ ընկերներն եք, եւ դուք հասկանում եք ինձ, եւ ուրախանում եմ, որ վերջապես ես հնարավորություն ունեմ խոսելու հայերեն, եւ այն է ինչ որ երկուսից կապում է, բացի երկից, որ մենք կարողանում ենք իրար լուրել նայել, բայց մենք հասկանում ենք հայերեն։ Այդ դրանում է կայանում երևի ինչ որ միտեղ հաջողությունը,